Քանի որ հարցադրումս արդեն արեցի օրենքի հետ կապված եւ մտահոգություններս հայտնեցի, մի փոքր այլ ռակուրսով, բայց էլի ոստիկանության մասին եմ ուզում խոսել եւ վերնագրել եմ ելույթս ապոկալիպսիս չի լինելու, որովհետեւ այս դալիճում երբեմն հնչում են ապոկալիպտիկ սպասումների, այսպես ենթակա ելույթներ, եւ որպես մասնագիտությամբ կրոնագետ եմ ասում, բոլոր այն կառույցները, ովքեր երբեւե ապոկալիպսիսի մասին խոսել են եւ մարդիկ, նրանք շատ կարճ ժամանակահատվածի կյանք են ունեցել, լավ էֆեկտ են ունեցել կարճ ժամանակահատվածում, բայց հետո պատմության ասպարեզից դուրս են մնացել, եւ այս տեսանկյունից ուզում եմ խոսել երեքվա դեպքերի մասին ոստիկանության հետ կապված, նաեւ որոշ այսպես նախկին քաղաքական պատմություն իրենց դարը ապրած մարդկանց հետ կապված, որոնք իրենց անթույլատրելի արարքներ թույլ տվեցին, եւ ես կարծում եմ, որ ոստիկանությունը պետք է ամենախիստ պատժին արժանացնի բոլոր այդ մարդկանց, եւ զարմանում եմ, որ դրանցից որոշ մասը դեռևս համասարաներում շարունակում են կրթել երիտասարդ սերնդին, եւ վերադառնալով են նորվա խոսակցությանը, որ ֆսիխոյի կարիք կա, կարծում եմ համասարաներում դաստվողներին էլ պետք է ֆսիխոյով անցկացնել, նոր հետո թողել լսարան, որպեսզի մտնեն իրենք, եւ այդ տեսանկյունից ուզում եմ ասել, որ եթե երբ որ խոսում են ինքնիշխանության մասին, ապա իմ քայլը քաղաքական թիմը ավելի ուժեղ ինքնիշխանության զգացում, քան իմ քայլը քաղաքական թիմը ունի, ես համենայն դեպս չեմ պատկերացնում, ինչը ենթադրում է քաղաքական թիմի ամրակուրություն եւ կարծիքների բազմազանություն, ինչը մեր մոտ բավականին լուրջ ձևով կա։ Եվ հաճախ խոսում են, որ քաղաքացիական աննազանդությունը լինելու եւ այլն փորձում են ստեղծել այսպիսի տպավորություն, որ քաղաքական տարբեր օջախներ, մարդիկ դժգոհում են, ընկերներ, մարդիկ շատ լավ տեսնում են, շատ լավ հասկանում են, թե դա որտեղից է կառավարվում, ինչ է լինում, երկրում հանգիստ է իրավիճակը, քաղաքական թիմը լիովին տիրապետում է իրավիճակին, եւ ապոկալիպսիս երկրում չի լինելու, երկիրը դանդաղ կամ արագ առաջընթաց է ապրելու եւ զարգանալու։ Շնորհակալություն։